Արի որ սիրելի հետևորդներ, քիչ առաջ զանգեց մայքրովի տնօրենը և պարզվեց, որ դասարանում կա մի բալիկ, որը կասկածվում է կորոնավիրուս COVID-19-ը, քանի որ մայքրովը արդեն մի քանի օր է հիվանդ է, բնականաբար շփվել է բալիկի հետ, հետևաբար մենք շատ արագ հիմա պետք է գնանք բժշկի, որպեսզի մենք էլ ստուգենք, եթե անհրաժեշտ լինի, նույնիսկ պետք է տեստ անցնենք, տեստավորվենք, արդյունքների մասին կպատմեմ։ Հիմա արագ մենք պետք է գնանք բժշկի, սովորաբար այստեղ ժամադրություն պետք է ունենանք բժշկի մոտ մտնելու համար, բայց շատ արագ դեպքերում, հատկապես այս վիրուսային այս վատփուլում, եթե կասկածվում է, առանց ժամադրության արագ ընդունում են։ Հանդիպենք, ահա մենք սպասում ենք բժշկի մոտ, բարեբախտաբար ոչ ոք չկա այստեղ, մենք մենակ ենք մայքրովի հետ, տեսնենք ինչ կասի բժիշկը, իհարկե ես չեմ կարծում, որ մայքրովի պրոբլեմը COVID-ի, բայց ամեն դեպքում ստուգվելը ապահովություն է։ Ես կարծում եմ, երեք շուտով նորից դպրոցները կփակվեն, ու մենք նորից կմեկուսանանք մեր տներում և նորից դասերը կշարունակվեն այնպես, ինչպես եղավ անցած տարի ինտերնետով։ Ահա մենք դուրս եկանք մեր բժշկի մոտից, լսեց ստուգեց, ամեն ինչ նորմալ էր, բայց COVID-ին հիվանդությունն է, որ արտակնապես ոչ հիմա չես կարող իմանալ, հիմա գնում ենք լաբորատորիա, որպեսզի այդ պահաճ անալիզը անցնենք, տեսնենք ինչ կա մեր երեխայի մոտ։ Մեկ շաբաթ իրավունք չունենք դպրոց գնալու, մինչև որ անալիզի պատասխանները ունենանք, հուսամ, որ նեգատիվ կլինի և մենք շարունակենք մեր առօրյա կյանքը ապրել։ Մենք գնացինք լաբորատորիա այսօր և փակեր, արդեն աշխատանքային ժամը լրացել էր, փաստորեն ժամերն էլ են փոփոխվել այս COVID-ի հետ կապված, խոսքով եկանք տուն, վաղ առավոտյան կգնանք և կտեստավորվենք, արդյունքների մասին կպատմենք ձեզ։ Ինչ ես մաղթում քո հետևորդներին։ Չգիտես, պաչիկներ ունեն, քյուկում ես պաչիկներ։ Ես նայ մի հատ։ Հանդիպենք, ստեսություն, բաչիկներ ունեն, ստեսություն, ստեսություն, ստեսություն,